Urebun Aiskisher Incheng Anelu Aiskisher Meng Pidi Khosing Mer Sirdi Pagtsank Neru Masin Ortuk Aisor Hosek Yev Mer Polor Miatsno Ait Pındırduk Vor Mer Sirdume Anur Masin Pidi Khosing Kidek vor martı Astonu manutyam istezvetsav pais aşım isturugi gerbar uni aşım darakrutyan meçe aysor anormasin guzem kichmi khosil seshet uremen inche pndrum martun sirde iragantyan meç O vor isterzets ait sirde yev ait sirdin meç trav ait evor menk guzeng pndrel kıtnel yev inche vor kıtneng yerpek hankis bidi çıllak Şat ankam havadatsialnere hartsnumen gsen sırpazan inchu havadumem yes paits negutyun gas sirdumus an hankistem Anunu çem tıner, ince ays, an havadutyun ne bacare? Her hafta bacare an havadutyun gırna alal, payç al averi, averi korunk mi panga, vorbesi aniga imanan ki ev hankistanan kiçme. Ays kişer, mikiç ait kahnike bidu uzeng sorvil. Yev vorbesi meng, Solving ait kahnike yev şidak hartsumner ugenk menk mesi yev bidi ampastanenk mer anseri şidak ampastanenk voşte inchpes sekenk sıkhal paneru şuç Hima astvats mes isterzets trahtum yev ir mitkin meç hedavapar martun sirde Trahtum hamar istezelu midungar. Kani vor iren bes istezets yev astvats inke takavurutyun uni yev ait takavurutyunu luyse yev anor mech khavarchiga yev astvats vor gadaryal yerchangutyune hedavapar menkenk menkal ait bes istezuvetsank. Aysinkin hon kıtnvelu hamar istezuvetsank. Եվ հայտնության քրքում մենք գարթում ենք, որ Աստված այդ նպատակը պիտի իրակորձե մարդոց համար։ Եվ հոն պիտի ըլլանք մենք ոչ բոլորս, բայց անոնք, որոնք արժանի կտեսնվին Աստծո կողմը, բայց Աստծո ծրագրած այդ երանությունը մարդուն համար Սուրբ քրքում արձանագրված է Եվ մենք փոլորս իրականության մեջ նրացկտում ենք։ Հայտություն 21. Աբադեսա նոր երգինք ու նոր երգիր, քանզի առաջին երգինք ու երգիրը անցել էին, եւ այլևս ծով չգար։ Եվ դեսա Սուրբ քաղաքը, նոր Երուսաղեմը, որ իջնում էր Աստծուց Եվ երկնից զարդարված եւ պատրաստված ինչպես հարսը իր փեսայի համար եւ երկնքից լսեցի մի ցայն որ ասում էր ահա վասիկ Աստծո հորանը որ մարդկանց մեջ է նա պիտի փնակվի նրանց հետ եւ նրանք պիտի լինեն նրա ժողովուրդը եւ նա էլ նրանց Աստվածը Եվ պիտի սրբի նրանց աչքերից ամեն արտասուք եւ այլևս մահ չգա ոչ սուք ոչ աղաղակ ոչ ցավ ոչ չարչարանք քանի որ առաջին անցավ Ուրեմն երբ որ հոստը գսե երկինքից լսեցի մի ցայն որ ասում էր այդ ցայնը երգունքում է
Եվ մենք մեր ագանչներով չենք լսում, սակայն մեր սիրտերը լսում է այդ ձայնը։ Այդ ձայնը ասում է մեր բոլորին, որ մենք գանչ ունենք, բոլոր մարդկությունը։ Ձայնը գանչում է մեզ։ Ինչպես որ Հիսուս կսե, եթե հայրը չքաշե, ոչ մեկը ինձ չկրնարկալ, բայց նաև հայրը Աստված կքաշե և կգանչե բոլոր մարդկությունը երանության։ Մենք երջանկությունը, երանությունը փնտրում ենք, ինչպես չուրն ենք փնտրում, ինչպես հացն ենք փնտրում, մեր բոլոր շարժուցևերուն դա գտնվող պատճառաբանությունն է ան, և մենք այդ գտնել կուզենք մեր ամբողջ կյանքում, հավատացյալ անհավատ, անաստված, ձեր, դղա, աղջիկ, երիտասարդ, հարուստ, աղքատ, հիվանդ, առողջ, մենք բոլորս այս նույն գանչը ունենք, բոլոր ժամանակներում, որքան որ մարդ էակը գա, որքան ժամանակ որ մարդը շնչում է այս մոլորակում, պիտի լսե այս գանչը թևի երանություն։ Հետևաբար մինչև որ այդ չգտնի, ինքը հանգիստ պիտի չունենա։ Ուրեմն, մենք պետք է ազ հստակ հասկնանք, եկեք։ Ուրեմն, մեր մեջը ուղեցույց մգա, ուզած գողմը թարցուր, միշտ ուր գծույց գուդա, երջանկություն, երջանկություն։ Այդ ուղեցույցը երջանկություն ցույց գուդա, և սակայն անոր եդևը Աստված է կանգնում։ Հետևաբար իրականության մեջ բոլոր մարդոց սիրտը Աստուծո է դարձած, նույնիսկ աթեիստի սիրտը Աստուծո է դարձած։ Ասիկա դարուրնակ գրնա թվիլ ձեզի, բայց Աստված ունի 1001 անուններ, և անունցմը մեկնալ երջանկություն է, երանություն է։ Արքայությունը նաև ունի այդ երանքը, երջանկություն, երանություն։ Հետևաբար ինչ որ մենք երջանկություն կփնտրենք, իրականության մեջ Աստված է որ մենք կփնտրենք։ Աստված գրնա դալ ասիկա մեզի, և Աստված կխոստանա հավատացյալներուն, որպեսզի դա այդ խոստումը իրականացնե։ Ուրեմն մենք հավատացյալներս կհավատանք այսօր, ուրեմն և անոր յետևեն ընկածենք, այսինքն մենք կփնտրենք, և մենք երջանկության ճամփորդներ ենք, թրախտի ճամփորդներ ենք, նախ թրախտում ստեղծվեցանք, հետո դուրս վրընդրվեցանք, բայց մեր սիրտը ուր ուղղված է գրգին, թրախտ, սակայն այդ թրախտը քերեցիկ պարտեզմը չէ, քերեցիկ պարտեզմը միայն մեկ մասն է այդ թրախտին։ Դեղմը որ մարդը անմահ էր, դեղմը որ մեղք չգար, դեղմը որ մարդը և Աստված երկու ընկերոջ պես գրնային քալել, գրնային զուրուցել, դեղմը ներ որ մարդը ուներ Աստվածային այդ զորությունները, դեղմը ներ որ հիվանդություն չգար, մահ չգար։ Ուրեմն այս գրգին պիտի իրականանա, որովհետև մարդը ասոր համար ստեղծվեցավ։ Հիմա երկու տեսակ արջ կա, գիտեք, մեկ փևերային արջ, մեկալ այդ սև աչար, արջար, Ղարաբաղի և այլն գա այդպես անդարոտ։ Երբ որ դուք այդ փևերային այդ ճերմակ արջը առնեք, և թերեք այդպես տակ մի տեղ, ինչ գլա, կդանչվի, կդանչվի։ Նույնիսկ այդ անասնաբարդեզներուն, կազանանոցներուն մեջ, անոնց համացայն ինչ կշինեն, որպես երջանի գլան, բաղ տեղեր, սյուն տեղացնեն,
sargudan vorbesi inksin kiçme ir miça vayrum ıska. Nuyna ait sev arçera arnek pever tırek gıdan çivi ev gısari. Analiş guse takter guse. Uremen menk nuyn ıskatsumları unink hedevapar inç vor menk ıstığızı verenk tebi anor gertank. Badere yep or Zuit tursen kalis amichaves churen ye knum che ove sorvetsnum voch mega irens meche tırvera aniga tebi zov uramen men poloruz tebi tracht trachting pundrum kitnan kam chikitnan ay teng pundrum derme vichakme ur gadaryal abahuvutyunga hon Mer marmni hoku ye mıtki polor betgeri gıp havar arvin. Hon voçmi tışnami çıga. Hon poloru paregamen. Hon vava hoksı çıga. Hon korzader çıga. Panvor çıga. Hon ur menk miyayn vayelu menk gyankın. Az çek uzun. Ասիգա չուզով մարդ կա հոս, տեսնեմ այդ տարորնականցը։ Միայն մի հարց կա, որ պետք է ասիգա մենք հասկնանք այս գիշեր, այս գյանքում երբեք պիտի չկարողանանք մտնել թրախտ։ Ինչ է եղել։ Այս գյանքում երբեք Bidi çıkaruanang hasnir tracht. Aşkarum çıga. Çili neluye. Paçmenk bidi pındrenk. İstifadzenk. Vorovdev anur amar ıstığızı vetsenk. Mişt bidi pındrenk. Bidi mernik meraçgeri paç bidi yerta. Tracht bidi pındrenk. Anur amar menk Եվ որ այս կհասկնանք, որ այս կյանքում թրախտ պիտի չգտնենք, անիկա միայն Աստված կգրնա շնորհել մեզի, հոն կսկսի նաև մեր մտային փրկությունը։ Ինչ որ մենք կգրնանք գտնել այս աշխարհում, ուզածնի չափ հավատացյալ եղեք, ուզածնի չափ Աստծո կողմէ օգնված մարդ եղեք, միայն Ovasisnerin, voç tıraht, voç de diroç gadaryal hankiste. Ays aşkarım voç megun, voç meg surpin, voç meg markareyin şnorhvats çe ait hankistin mıtnel. Aniga ays kankum astvats bidicida. Mezi sahmanvats e ampoç mergyankı ճամփորդներ, ուխտավորներ լինել։ Եվ այս ճամփու վրա, այս դժվար ճամփու վրա երբեմն օվասիսներ գտնել։ Այսինքն մի քիչ երջանկության վայրեր գտնել, որ ճամփորդությունը թաժան է եւ մենք միշտ հոն գար չի կուսենք։ Անոր համար երբեմն մեր հուշերը գարնեն մեզի յետ կդանին մանկության այդ անհոգ օրերուն։ Եվ միշտ այս մեր մոր քիրգի հանքիստ ժամանակները կփնդրենք, բայց չկա, որովհետև միայն որոշ պահ մը գրնանք կենալ հոն, պետք է հոնդերեն թուրս ելենք և կալենք անաբադում։ Ուրեմն անաբադ և կալել, ձեզի ինչ հիշեցուց Սուրբ Գիրքում, հրյա ժողովուրդը, Եվ Աստված իրենց խոստացավ երգիրը, որ գատ մեր գարակ գծորի քեցիգ է։ Ուրեմն թուք Եգիպտոսում եք, Փարավոնի ստուրբներն եք, ես ձեզի պիտի առնեմ այդ թաժան կյանքից և պիտի տանիմ այսպիսի երգիրը։ Ուրեմն Ստուրգի համար իր մտքի մեջ եղած պատկերը մտածեցեք դուք։ Տրախտի պատկեր։
Միայն թե ասված մի քիչ խաղ խաղաց իրենց, չսավ թե որքան ժամանակ են պիտի երթան։ Որովհետև իրապես անիկա մասամբ աստուծ մեկ աղյալ էր, մասամբ ալ իրենց մեկ աղյալ էր։ Հետավապար չսավ իրենց, խոստացավ և սավ, որ պիտի տանիմ ձեզը։ Եվ իրենք սկսան ընթանալու այդ անաբադի ճամփորդության մեջ։ Եվ դեսան, որ այս անաբադը իրենց ելած Եգիպտոսից ավելի վատ տեղը։ Եվ սկսան դանչվելու, Մովսեսի հետ վիճելու, ասին, որ թուն մեզի հոս մերնելու փերիր։ Հասկացան, հոնդեղի մեղքի աշխար էր, չիտեմ ինչի աշխար էր, բայց հոնդեղ քոնե մենք աղոր գուտեինք, աղոր ուտելիքներ գար, փանջարեղեններ գար, սխտոր գար, միս գուտեինք։ Եվ թուն արիր մեզի հոստը ինչ կա, միայն քար գա, միայն ավազ գա, տաք է, կեսորին քիշերը սարնում ենք, ինչ է, ինչ ըրիր, ուր է այդ խոստումը, ուր է։ Եվ Մովսեսի գսե, որ մոտեցան, գերթան, ասված մեր առաջնորդն է, նայեցեք, կեսորվան ամբիպես է, քիշերվան գրագե սյունիպես է, ուրեմն ասված մեզի հետ է ընթանանք, միտի հասնինք, ուրեմն այս ճամփորդության մեջ իրենք հուսախապ եղան աստուծմէ։ Ասված ալ հուսախապ եղավ իրենցմէ։ Ուրեմն անիկա քու հուսախապությունն է թե աստուծմէ։ Հուսախապ գլլաս երբեմն, չէ՞։ Հավատացյալ ես, աղոթում ես, աղոթում ես, աղավոր բաներ ես աղոթում, և այսպիսի քարոզներեն միշտ կոդեբնդվում ես, միշտ հույսս թարմանում է, բայց հետո մյուս օրը գալիս է, շատ չոր ու ցամաք կյանք մնա, նույն քեշմարտիկը հոնեն, նույն ցախորդությունը հոնե, բոլոր աղտոտությունները հոնեն, նորություններու մեջ միշտ պատերազմի հովեր կփչեն, միշտ անկորձությունն է, և թուն զարմանում ես, ինչու այս աստվածը քեզի թրախտ չէ դալիս, ինչու քու երևակայած այդ երանությունդ չգա։ Ուրեմն հրյաները այդպես էին մտածում, գսեին, որ տեսանք աստված իրապես փոխեց մեր կյանք, այլևս ստրուկ չենք, տեսանք կարմիր ձովը ճեղկվեցավ մեր առջևը, բայց ինչու համար գուշանա մեր թրախտը, երբ պիտի հասնենք։ Եվ պատմությունը գիտեք, ոչ մեկը չգրցան հասնել, մինչև սահմանները հասան, որովհետև անիկա պատկերմն է հարգավտը հավատացյալին։ Ուրեմն մենք ալ այս աշխարում հայտության կիրքում գարտացված այդ երանությունը երբեք պիտի չգտնենք։ Ինչ պիտի գտնենք ճամփորդության Աստուծո ողորմությունը, Աստված պիտի հայթայթե, Աստված պիտի նախախնամէ, Աստված պիտի փուժէ, Աստված պիտի օգնէ, Աստված պիտի արդոնէ, որ փորձվինք, Աստված պիտի արդոնէ, որ հիվանդանանք, Աստված պիտի արդոնէ, որ անկորձ մնանք, Աստված պիտի արդոնէ, որ վատ մարդոց հանդիպինք, հետո Աստված պիտի փրկէ, քիչ մահանքից պիտի ունենք, բարի մարդոց հետ պիտի հանդիպինք, լավ ընկերներ պիտի ունենանք, մեր սիրտի մեջ աղոտ պիտի տնէ, մեզի պիտի մխիթարէ, թերևս մի օր քեեցիկ մի երազ պիտի տեսնենք, հետո պիտի արթնանք նորեն այդ աղոտ մարդիկը հոնեն, և այս դժվար կյանքը հոնեն։ Եվ այսպես լինելու է, ոչ թե թուն անհավատ ես, ոչ թե քու աղոտներդ չլսվեցավ, ոչ թե Աստված քեզի չոխներ, բայց այդ է,
աստված պիտի չիտա ոչ քեզի պիտի դա ոչ ալ ինձի պիտի դա այս աշխարհում մեզի դրվածը ճամփամն է եւ նեղ ճամփան է եւ հիսուս սուտ չխոսեցավ հիսուս չխոստացավ մեզի բալատներ այս կյանքում հիսուսին չսավ նեղ ճամփայեն մի դմտնեք Ընտարսակ ճամփայեն գմտնեն շադերը, բայց թեպի մահ կերտան, կյանքի տան ու ճամփան նեղ է, անգե մտնողները քիչ են։ Իմ անունից պատճառով դուք պիտի հալածվիք բոլորի կողմը, թագավորներու, գարավարիչներու աչքը պիտի ելեք, հմ, ցեզի քաղաքը քաղաք պիտի ակսորեն, ադելի պիտի թարնակ նույնիսկ ցերդան ժողովրդին աչքին աչքը։ Եվ այս բոլորը պիտի գրեք իմ անունովս, մինչև վերջը, O vorga hampere an bide pırgıvi. Aysinkin o vor minçe verçi hampere aynadan yes bide sen vor mıdir im hankistis sima. Kezi kostatsas hankistis mıdir. Payt ait hankisti ays aşkarun bide çilini. Vorodev ays aşkarı astuza arkaytunu çen. Minçe vor ays aşkarı astuza arkaytunu çılla martots voç mi papakı գադարել abes pidi chira korzvi anor amar haymeru meng gseng yev mez mez shaderi chen hasknar te inch tsele aiskan aotelik panga inch amar hisus mez gse yegets arkayutyun ko yegitsin gam ko vor besergin sevegri vorovede vet asus arkayutyun ais moloragin chikar yerpek tracht pidi chilini yerpek meng հանկիստի բիդի չհասնին մարդկությունը երբեք ոսկեթար բիդի չապրի հետավապար քրիստոս բիդի կա եւ այս աշխարհի եւ մարդկությունը բիդի վերածը իր արքայության այն ադենը որ մարդու սիրտի փոլոր փախցանքները իրակորցվերիկ մեկտեղի բիդի վերածվի այս մոլորակը այս երկրակունտը բայց մինչեւ այն ադեն սիրելիներ մեզիպես հավատացյալներուն հրավիրվածը դրվածը օվասիսներ են փոքրիկ գդորներ են աբաստարաններ են որ բահմը հանկիստ շունչ առներ ավելի մեծ տանչալի ճամփումը համար անոր համար ցեզ մեջ շատերը գտեսնեմ որ որքան հավատացյալ լակ այնքան դժվարանա ճամփան որովհետև այդ սելը որ գմոդենակ Որքան հրյաները մոդեցան խոստացված երգիրը թշնամիներն ալ իրենց արչեղը ելան։ Այն ասկերը, որ այդ հողերուն մեջ էին կամ շուչաբատ իրենց վրա գհարցագեին, որպես մերցնեն, թալանեն և կամ որպեսի չմտնեն այդ երգիրը։ Հետևաբար այսօր ինչպես սենք շատ բարի լուրմ ունիմ քեզ սպասողի քերեզմանն ինձ յալ այդ կսպասե այս կյանքի մեջ մենք մեծ հույսեր ունինք ունենալու իրավունք ունինք այս մեր հավատքն է ճամփան պիտի առաջանա եւ մենք պիտի փոխվենք մեր երեսները պիտի փոխվեն մեր դարիքը պիտի փոխվի պիտի ծերանանք պիտի դգարանանք Բայց եթե հավատարիմ մնանք, պիտի մտնենք Աստուծո գադարյալ հանգիստին։ Աբացույցը ինչ է։ Աբացույցը սիրելիներ այս ճամփուն Աստուծո մեզի համար դնգած օվասիսներն են։ Աստված այն հբումներն են, որ Աստված գհբի մեր սիրտին մեջ եւ գմխիթարե մեզի, գսե որ ես հոսեմ։ Երջանկությունը, խաղաղությունը իմ հետս հետս է։ Գաթիլմը մեղր գկսե մեր պերնին և գսե որ ելիր և կալ է։ Ինչպես երիա մարկարեն, որ մերնիլ գուսեր, կետինալ բար գեցավ, կնացավ նաև, սա որ այլևս ես ապրիլ չեմ ուզեր այս կյանքում, այսպիսի ժողովրդին մեջ ըլլալ չեմ ուզեր, այս աշխարհի մեջ ունելի կորչ չունեմ ես, հետո հրեշտակ մը գուկա, գարտնցնե, եւ հաց գտնե, գսե որ գեր գսա ասիկա, որովհետեւ երթալիկ ճամփա ունես, 40 օր պիտի քալես, տակավին քալես, թուն պիտի չուորոշես, երբ պիտի լմնդնա,
Եվ ինքը հրեշտակը դեսավ, հացը դեսավ, գերավ, ուժ ստացավ եւ վերստին քնած։ Ուրեմն, սիրելիներ, Փառք Աստծո, որ թրախտը շատ հերու չէ։ Երկինքը շատ հերու չէ մեզմը։ Երկինքը եւ անոր թուրներ եւ պատուհաններ մեր սրդում է։ Եթե մենք հոգեպես փանանք այդ պատուհանից տեսնում ենք եւ հոնդեղից փչում է, թրախտի հոդերը փչում են։ Թրախտի հովը, մեմ հովը, զեփյուրը փչում է եւ հանգստացնում է մեզ։ Եվ մեզի ընդանալու համար ուշ է տալիս։ Անոր համար պետք է պատուհանները փանանք մենք։ Պետք է մեր սիրտին մեջ թրները փանանք։ Եվ Հիսուսին չի ասում, թրան սպասում եմ եւ զարգ եմ տալիս։ Եթե մեկը փանա, ներս պիտի մտնեմ, ան ինձ հետ, ես անոր հետ ընտրիկ պիտի ունենք գիշերային։ Ուրեմն նայեցեք, հոստե կանչ մնա, որ դերըսե որ փած մտնենք, բահմը թրախտ ապրիս, հանգստանաս, ուշ հավաքես վաղվան համար, որովհետև վաղ կալելիք օրեր ունենք մենք։ Ուրեմն ինչպես որ դուք հոս եկածեք եւ այս գիշեր հոս հավաքվեցինք, ուշ պիտի ստանանք եւ վաղը վերստին պիտի սկսենք մեր ճամփան քալելու թեպի երջանկության։ Այսինքն մենք միայն կյանքում հոգևոր բաներ չենք փնտրում, բայց ինչ որ փնտրում ենք, երջանկությունն է։ Այդ բաները, որ գուսենք, մեր փնտրածը այդ երանությունն է եւ երջանկությունն է։ Շատ լավ, հոգևոր անձը ինչպես պետք է քալե այս ճամփան։ Հոգևոր անձը խոստումներով կքալե։ Խոստում, որ Աստուծո խոսքն է, խոստում, որ Քրիստոսի փեռնեն ելած է, եւ այդ խոստումը մենք պետք է գրենք մեր մեջը, որպես արդեն կանխիկ ստացված հարստություն։ Մեր հոգին, մեր միտքը պետք է այդ խոստումներով լեցնենք։ Այդ խոստումներում մենք կդիրանանք հավատքով, եւ պետք է, եւ որ մեր ուսերը ինան, եւ որ մեր ցայնը դգար ելը, եւ որ աղոթքի մեջ թուլանանք, եւ որ մեր ոտքերը քշելով տանինք, այն ադեմ պետք է բարձր ցայնով մենք մեզ պետք է ասենք, որ ես հավատում եմ, հավատում եմ դիրոջ խոստումներուն։ Այդ խոստումները մեր մեջը պիտի մտնե եւ մեզի ոտքի պիտի կանգնեցնե։ Փչիկներ կան, չէ՞, գխաղան մանուկները, սմքած պլաստիկ մնա, չէ՞, բայց եթե որ մեջը շունչ մտնե, ինչ կլա, գուրի։ Ուրեմն մեր մարդկությունը այդպես է, անապատի այս դժվար ճամփորդության մեջ այդպես ենք մենք, այդ փչիկներով ենք։ Մեր մեջը պետք է մտնե այդ հավատքի զորությունը, այդ խոստումները դրոջ, որ Աստված սուտ չի խոսում, խոստացավ եւ պիտի իրականանա։ Ներսես շնորհալի մեծ աղոթքը ո՞րն է։ Հավատով խոստովանեմ։ Ես երկարատեն զարմացա այդ աղոթքը 35 տարի ի վեր գնեմ։ Հավատով խոստովանեմ։ Առանց հավատալու կարելի է խոստովանել։ Այո, կարելի է։ Անոր համար Սուրբը գսե, որ հավատքով կխոստովանեմ։ Այսինքն մեկը կարող է առանց հավատալու խոստովանել Քրիստոսին։
Ինչպես կլա։ Մեր եկեցիները լեցուն են։ Մարդիկ գերքեն։ Քրիստոս Քրիստոս գերքեն գնան։ Բայց շատերուն ասես որ ինչ կսես։ Չեմ գիտեր միտ կս եղանագին մեջ չեր գսա։ Հմ։ Երբեմն մենք Կիդակ սապար հավատացած գրնան կլալ եւ աղոտ կվարժության վերածվի եւ մեր փեռնեն աղոտքի խոսքեր ելը, բայց մեր սիրտին մեջ արդեն այդ հավատքը չլինի։ Կարելի է։ Եվ օր ես ցեզի կկարոսեի այդպես ավոր օրինակներ կուտայի, թերևս կհիշեք անոնցմը, եւ օր ես Իրլանդայում ուսանող էի, ոնդե Kahana ünger muneyi, katolik. İnki batmaz zerinzi, ısa vor ormu kü katsi, kügabedi dunu mınatsi kişereci. Hedu aravodun artınsa, nayetsa, aspes şat keetsik, yerke soğutyan çaynı guka. Gregorian çant mı aspes? Şat hin, ammen marçik gider. İşte hedu naha caşın seğan istetsen, Dandik not tarsalsı var. İnç kesik yer kesik. İnç urahem var. Aytpes aravodun asuzuhet miyanalu yerantov aytpes korz gıdasnek. İnç ısa var. Yes ayt şaragan yerkum hem zu yepelu hamar. Yete mek dun yepem kiş kiç yepaz gılla. Yete yerek dun yerkem avur yepaz gılla. Հիմա ասիկա հավատով խոստովանիմ եղավ, չեղավ, չեղավ, ուրեմն սուրպը գսե, որ աղոտել են առաջ խնդրեմ, գեցիր բահմը և խորհե, այս պահուն հիմա հավատով ես աղոտում, անցյալ շապատ հավատով է իր աղոտում, հասկծա, մեկ տարի առաջ հավատով աղոտում է իր, Հասկացա, բայց հիմա որ պիտի սկսես աղոթելու, հիմա իրապես հավատքով ես խոստովանել, այս ամբողջ 24 տունը հավատքով պիտի ասաս, թե ոչ, թե Սուրբ Երրորդության անունը, Հիսուսի անունը, այդ բոլոր մեղա եւ ողորմյակո արարածոց եւ ինձ բազմամեղից եւ ողորմյակո արարածոց եւ ինձ բազմամեղից եւ ողորմ թե այս բաները թուտակապար վիրսես սելու համար թե հավատով վիրի խոստովանիս ուրեմն ասիկա ես կգարձեմ որ շատ կարեւոր է մեր ընթացքի համար եւ որ մենք հավատքով կխոստովանինք այդ սա ասել է հավատում եմ իմ դիրոջս ինձ դված բոլոր խոստումներուն İnci kırak de hostatsats. Anmahutyun, havidenagan gyang, anverçanali yeranutyun, iren nıman harutyun arac marmin mı? Yep or ays gyankis verçana bide ıntuni inci hordunu. Host dıvav inci. Su çe hoselu. Amen inç su de patsi irme. Եվ որ ասիկա գխոստովանիս, այն ադեմ վերստին գսկսիս, կո հոգնած զունգերութ մեջ ուժ գմտնե, եվ երյա մարկարի պես, կարասն որ եվս այդ գերած ճաշովը թոքևոր գնթանաս թեպիքու նբադագիտ։ Այմ ես որ սիրելիներ պարկ աստուծով որ ասված այս կյանքը միայն դանչանքի չէ վերածած մեզ համար։ Որովհետև գիտեր, որ չէին կրնար տանիլ։ Բայց միշտ ճամփու ընթացքին քեեցիկ տեսարաններ ունինք, քեեցիկ վայրեր ունինք, քեեցիկ մտածումներ ունինք։ Այո։ Երբ որ Բողոս Սարակյալը գխոսի, գսե որ ամեն գոմե ճնշված ենք
Բայց հաղթանակով գկալենք մենք։ Մեզի ով գրնա պաշնել Քրիստոսի սիրուց, ոչ սուրը, ոչ մարդիկ, ոչ երգինքի ուժերը, ոչ մեկ բան Քրիստոսի սիրուց չի գրնար պաշնել մեզը։ Ուրեմն, սուրբերը մեզ ցույց կտան, թե հոգևոր արժեքը, հավատքը ինչպես պետք է գրել։ Հավատքը անտեսանելի բաներու քոյության վստահ լալն է։ Չտեսած բաներու քոյության վստահ լալն է։ Ուրեմն համոզվիլ է, որ անունք կան, և ըստ այնն վարվիլ է, այսինք ոչ միայն այդպես սկալ, բայց վարվիլ ըստ այնն։ Կարծես թե այդ արդեն ունիս ստուն։ Հավատքը այս է։ Եթե այդ չունիս, այնտեղ հավատքը ինչ է, աղոթքը ինչ է, այդ ֆրանսացի փիլիսոփային աղոթքին կնման է, ով դեր գսը, եթե դեր գա, փրկե իմ հոգիս, եթե հոգի գա։ Հիմա այս աղոթք չէ, այս աղոթքի փորձալ չէ, ասիկա ամբողջովին կասկածամտությունն է, բայց դակավին փնդրդուկ մնա, և արդար աղոթք է։ Ուրեմն, երբ որ մենք այդպես կաղոթենք, և հետո գուքանք այն գետին, որ գսենք, որ այո, դեր գա, այո, ես հոգի եմ մարմին հակած, այո, Սուրբ Գիրք Աստծո խոսքն է, այո, խոստերի խոստումները ինձի դրված է, և ես հավատքով դերն եմ այդ, ուրեմն պետք է տարբեր կալենք մենք, տարբեր կալենք։ Լոթարի գա, չէ, խոստեր գա Հայաստանի մեջ, այդպես նոր դարին և այն այդպես մեծ գումարներ դալիս են, թուն դոմսակ ես քնում, լաթարի է ասում, ուրեմն սպասում ես և տեսնում ես, և այդ թիվը քու թիվը թե։ Ինչպես ես սկսում, և որ այդ տոմսակը ծալես և քու քրբանի տնես, ինչպես ես կալում անգերում, դարբեր գտնը, չէ՞, երեկ քեզի տեսնողները, այսօր քեզի տեսնողները, գսեն այս մարդը ուրացեր է, համը գգրե իրեն հետ, տարբեր է կայլում այս մարդը, ինչ մտավ հոնդը, $1,000,000 մտավ հոնդը, ուրեմն կալվածկը գպոխվի, սկեցեք $1,000,000, ծեր ամսագանը երբ որ կրբանի թնեք, տարբեր է, չէ, ծեր կալվածկը, ուրեմն մենք ինչի դերենք, պարզապես տոմսակ մգա հոն, բայց գիտենք, որ այդ տոմսակը, երբ որ ներգայացնենք, մեզի պիտի վճարվի։ Ուրեմն, այս է մեր տոմսակը, այս Սուրբ Գիրքն է, և անոր մեջը գրված խոսքերն են, որ մեր տոմսակն է, այդ լոթարիան ավելի հարուստ դարձնողն է մեզ, մեծ քանցն է, որ կդերենք, հետևաբար պետք է այդպես կալենք։ Եթե այդպես չենք կալեր, ուրեմն չենք վստահում այդ տոմսային։ Արդյոք երազ եմ տեսնում, ինչպես ինձի անիկա գրնա պատահին։ Անոր համար սրերիներ հավատացյալը երկու անգամ հավատացյալ կլինի։ Մեկը երկար բրբդումներեն հետո, կասկածներեն հետո, կարդալով, հարցնելով, աղոթելով, հավատ մը գոյանա հոս, հետո էլ երկրորդն էլ ինքսին պետք է համոզե, որ այդ հավատքը իրենինն է, քու գտե այդ հավատք իրավես։ Ոչ թե Սուրբ Գիրքի մեջն է, ոչ թե լսեր ես անիկա, ոչ թե հավատալ ես, բայց քու գտե այդ։
kugıta, kezi batkanıma. Uremın asor menk betge dirabetenk. Betge menk yep or hayır mer vor hergenises gseng. Ampoç diye zer ki hayır mer hayır ne anor hamuzumu unenank. Çe? Patiyete sabes gaotek. Hayır mer vor hergenises. Patiyete milyardavor martka. Am ben kezi hayır gugoçe. Tun voroş martots aveli lav hayrnes. İnce artyok hayrnes. İrabes gınışmares inzi 7 milyar marti meçen. Ma. Yes megnem kezi hamar. İrabes desnumes inzi. Hmm? Hayır mer vor herginises. İm hayrız çemser. Mer gısem. Mer terevız. Pats im. Hema anor amar petke menk mer havadatsazneri yuratsnenk yev isenk vor imin sen asonk. İmin sen. Minçe vor çısenk vor imin sen ye minçe vor çahamozvink vor imin sen aynaden ait mer mitkin meç graz şatacak per mene avel ortutyun mene mezi danço pane mı gıverazvi. Որովհետև գահավարանք, որ քորձի մը չի ծարայեր։ Հիմա այս տոմսակով լեցուն տրամ ունենակ։ Հետո գրախանակ, չէ՞, հետո մեկըս է, որ անիկա արդեն քորձու ուտենան ելերը, ադամի եղավ, չէ՞, ռուբլեները, Հայաստան, այս կան ռուբլե ունիս, կգարձես, որ պան մունե, մյուսով արավոտ կարտնաս, կսեմ, որ ոչինչ եմ, հա՞, Հիմա գրնաս գրել անիկա։ Չես գրնալ։ Որովհետև գիտես որ ասիկա պիտի դանիս ոչ մի կորձի հատ պիտի չծարայե։ Հմ։ Հետևաբար հավատքը սիրելներ երբեմն այդպես գրնա դառնալ մեզի համար։ Այսինքն գգրենք, բայց այլևս անոր ուշը չգա մեզի համար։ Չենք հավատում որ անիկա այլևս ուժ է ներկայացնում։ Եվ գրելը դժվար գլա, անիմաստ կթարնա։ Հետևաբար հավատքը իր մեջ ուժ պետք է ունենա, այդ ուժը պետք է մեզ փոխե նախ և առաջ։ Եվ երբ որ մեզ կփոխե, այնադեն մեր շուչաբադը կփոխե։ Երբ որ կփոխե մեզը, դարբեր կկալենք մենք, և ի վերջո մեր մխիթարությունը դարբեր կլինի։ Վերստին տարնանք հայտության քրքում եւ երկինքից լսեցի մի ցայն, որ ասում էր. Ահա վասիկ Աստուծո խորանը, որ մարդկանց մեջ է, եւ նա պիտի փնակվի նրանց հետ, եւ նրանք պիտի լինեն նրա ժողովուրդը, եւ նա նայել նրանց Աստվածը, եւ պիտի սրբի նրանց աչքերից ամեն արդասուք, եւ այլևս մահ չգա, ոչ սուք, ոչ աղաք, ոչ սավ եւ ոչ չաչարանք, քանի որ առաջինը անցավ։ Հիմա հոստը թուք ինչ հասկացաք, հոստը մենք սա գտեսնենք։ Ահավացիկ Աստուծո խորանը, որ մարդկանց մեջ է, նա պիտի փնակվի նրանց հետ։ Ուրեմն վերջին գայանը Աստուծո հանքիստը, թրախտը ինչպիսի դեղ մնա։ Արանցին վայելելիք դեղ մնա։ Հոստը անհադին ուղուված թրախտ մգա։ Չիգա։ Մարդկանց, մարդկության ուղուված թրախտ մգա։ Որ Աստուծո ժողովուրդը վիդըլլան և Աստված նրանց Աստվածը վիդըլլա, ինչ որ ունի իր ժողովուրդն հետ պիտի բաժնե, որովհետև իրենց հայրը պիտի դառնա, գադարելապես։ Հիմա խոստումով մեր հայրն է, բայց գադարելապես մեր հայրը պիտի դառնա բաժնելով ամեն ինչը։ Այսինքն անարակ որդին եւ որ վերադառնա հորդունը, այնադեն հայրը վերստին պիտի բաժնե իր ամբողջ ունեցածը այդ անարակ որդիներուն հետ։ Բայց եւ այնպես շիտակ է որ մենք մեր անհատական փրկությունն ենք փնտրում, Եվ շատ սիրում ենք մենք մեր անձերը,
աշխարի վրա ոչ մեկ բան այնքան չենք սիրում։ Հմ։ Համամիտ չեք։ Ոմանք այդպես կսա, չէ՞ կսա, ես ուրիշները կսրեմ։ Բայց եւ այնպես երկրորդ հրամանը կսա՝ «Բիդի սիրես քու տրացիտ քու անսիտ պես»։ Այսինքն մեր անսերը սերը եւ տրացի սերը չեն հագասում։ Ճիշտ հագարակը երկուքը միասին տրախտ են գազում։ Հետևաբար մենք պետք է վարժեցնենք մեզի այս կյանքում տրախտի որդիներ ուլալու, տրախտի պես վարվերում։ Հիշեցեք, Տեր Հիսուս հետաքրքրական և ծանր խոսմը գսե։ Ես երբեք չեմ ուզեր այդ խոսքը գրկնել։ Եվ վստահ եմ, որ դուք էլ պիտի չուզեք լսել այդ խոսքը, բայց ավետարան մեջ դժբախտաբար գրեր են Հիսուսի խոսքը։ Գսե, ով որ իր եղբոր հիմարս է, ինչ պիտի լինի։ Քեհենի գրագին արժանի պիտի լինի։ Ով աբուշ իսս է, Թադաստանի արժանի պիտի լինի։ Ամենան առաջ ես պիտի այրեմ, որովհետև շատ հիմար ասած եմ, որովհետև ինձ իրավես հիմար են երևում։ Դուք էլ ասած եք, հոստայի ուրիշին հիմար չսողա, աբուշ սող չգա։ Այսինքն, երբ որ մենք փարգանանք, ամենեն թեթև է այդ, չէ՞։ Ամենեն թեթև է։ Ոչ մեկ անասուն չմնար, երբ որ փարգանանք մենք, որ նմանցնենք մեր փարգացած մեր եղբայրը եւ կամ քույրը։ Հիմա Հիսուս ինչ ասել գուսա, այդ բոլոր երանիները պետք է սա աչքով կարդակ, որովհետեւ Հիսուս ինչ կկարոսեր, Աստծո արքայությունը մոտեցած է։ Աստծո արքայությունը ցեզը մոտեցավ։ Ուրեմն դուք ալ ինչ պիտի դնեք, ներս պիտի մտնեք։ Ուրեմն ստիպված եք հիմակ վնե անոր որպես հայրենագիցը պատրաստվիր։ Այդպես չէ՞։ Հիմա ինչ դժբախտություն, գրին քարտ ելը, թուն Ամերիկա երթած վաղը, մեկ փար անգլերեն չգիտնաս, չէ՞։ Բայց ինչ կուզես, հա, պետք է պատրաստվիս, Քիրքեգարթաս, անգլերեն զարգացնես, քոնե մի բաներ լա, պատրաստվիս։ Ուրեմն Հիսուսն ալ այս է ասում։ Ասում է, որ թրախտում, Աստծո արքայությունում հիմարներ չգան, աբուշներ չգան, որովհետև այդ հիմարը և աբուշը քու եղբայրդ է։ Անոր հիմար ասած ադենդ իրականության մեջ թուն քեզի ես ասում, որովհետև քեզի ես անիկա, հայելի թեքում։ Ուրեմն ստիպված ես այս կյանքում թուն տրախտին համար պատրաստվիլ, տրախտի զավակ դառնալ և անոր ճամփանալ, սիրել քու եղբայրդ։ Այն ինչ որ գուսես ուրիշի քեզի ընել, նույնը ընել նրան։ Ուրեմն այս է ոսկե օրենքը, որ մեզի պատրաստում է տրախտում։ Մենք կարծում ենք, որ մեզի տրախտում պատրաստում է շատ աղոտներ անկիրքիտնալ։ Մենք կարծում ենք, որ մեզի տրախտ կպատրաստե եկեղեցական ձեսերը, մեզի տրախտ կմտցնե եկեղեցվող խորհուրդները։ Չէ, անոնց բոլորը կօգնեն, որպեսզի մենք մարդ դառնանք, Աստծո հաճելի, երկինքը արքայության վայել հայրենագիցներ դառնանք։ Եթե չեն հաճողիր, անոնք էլ պիտի վրիպին։ Այսինքն Եղիշե պատմիչը իր ժամանակի վանքերը կնկարագրե, վանականները կնկարագրե 5-րդ դարում։ Գսը մեր պերանները կհոդին անոտության են, այնքան շատ ծոմպրներ ենք։ Սամոսները կարչեր են մեր լեզուն, բոլորը անքիր գիտենք։ Մեր ձունգերը պտտեր են ձունգնթրելից, երկրպագությունից, բայց տակավին իրար ու ուտում ենք։
Tajanvel enk. Gırvum enk. Gıpızıktenk irarun. Uremın inç okut. İnç okut. Hedavapar menk bidi sorving artun illav. Tırahtı miyayn inzi hamar çuzel. Yerek ıngerner gan yeğer, havada tsyal, arka zen anstum, mernumen. Paç megeni mek renk sirenk, aytpes, taştim meç gıkıtnen, yev, aytpes, gıpartsrana, keçik, yev, hedisede, kıskısın, kiçmü makılsil, ve honda, Այդպես թուր մգա, վրան կրած է թրախտ, ներս մտնել գուսեն, թրան արջև կտնվով մեկը գսե, որ նայեցեք գսե, այո, թրախտ, գրխոս գրնակ մտնել, պայց երեք հոգի չեն գրնար արնել, մեկ հոգի գրնանք արնել, ինչ պիտի ունենք, պիտի մրցիկ, սեզ մե ով ավելի խելացի է, ով ավելի ուժեղ է, ան պիտի մտնե, Müs yergü kinç bir de ulağı sen, tursu bir de mına, bir de çımıt ne. Gımıda sen, sen var çay gısan, men kiç mınal, nayın inçka aysler anvıra, kiç mınal gım akıltsın, gırgın dağmıga an algı sev, tıraht. Gısarmanan var ner tıraht gısan, ners gımıt ne, yev honda Turin arşiv geçti olgusu, inçek usun, asumen var, menk Kristos'un enk havada atsaz, yeger enk traht kırılma, artık merdek ne? Artık ise var, ayo, serdek ne? Çişt bir de mutlaka gıza harcın enk, sen paç traht da ostağı. Ayo gıza traht da, paç var nal traht gar? Ha gıza, aniga tüjok ya gıza. Honda ansnagan pırgutunu, ansnagan trahtı pındroğuneri gımıtnen. Trahtı gıgarzen, paç ilagan utyan meç, mıtnatı dağı inçe, tıjokke, tıjokke. Uremın sirediner, inç vor mezi gıhre, ansnagan pırgutyan miyayn, Միայն մեր անսի համար աղոթում ենք, միայն մեր եսի համար ենք աղոթում, միայն մենք մեր փրկությունն ենք կամենում, ուշադիր ըլլանք, որ մենք թժողքում չինանք։ Իրապես Եղիշե պատմիչին այդ բոլոր պատմած այդ վանականները, որոնք օրերով ծոմ են բռնում, սամոսները անքիրեն անում, Երգիր բակություններն անում, բայց ինչու համար այդ վանքերը թրախտ չեն։ Որովհետև իրենց անձնական փրկությունն են ուզում։ Ամենեն փոքրից մի բանին անհանդուրժողություն ցույց են տալիս թիմացինին։ Պատրաստ են իրենց բոլոր հասկացած կամ չհասկացած սխալ խոսքերուն պատասխան տալու։ Իրենց մեծավորներուն թեմ քալու։ Պատրաստ եմ։ Ուրեմն եսը թժողք եմ։ Եսը թժողք եմ։ Թրախտը ուրիշներու հետ է։ Աստված թշպախտապար չունի վիլլաներ մեզ համար այդպես միայն լերան կակատ մեկատմը եւ ուրիշներան անչատ չէ Երուսաղեմ անիկա երկնային Երուսաղեմ է։ Հետավապար մենք պիտի գտնենք անիգա։ Եվ իրապես սիրելիներ այս աշխարհը քանի որ փորձության դեղ է, երկու բան պետք է ըլլահոս, թժող և թրախտ, և անոր ցուցանիշները, որպես մենք որոշենք, թե ինչի զավակենք մենք, թժողքի զավակենք, թե թրախտի զավակենք։ Եվ
որպես փորձությունը այդ է արդեն, այդպես չէ, այս աշխարում դուք ինչու համար կգտնվի կգարձեք, ով պիտի հավատա, ով պիտի չհավատա, անոր փորձության դեղն է կարծում եք դուք, խիստ կսխալիք, Հակոբոս Սարակյալ գսե թևերն ալ հավատում են, և թողթողում են բայց, ինչու, որովհետև սխալ կործեցին, որովհետև իրենց որոշեցին թրախտ չմնալ, իրենք որոշեցին պայպայել իրենց եսը, նույնիսկ աբստամբելու Աստծո, նույնիսկ խառնելու անոր օրենքները, քաոսը ստեղծելու, այդ որոշեցին, հետևաբար հավատում են, բայց Աստծո կամքին համաձայն չեն ապրում, հիմա հետևաբար մենք այս աշխարում գտնվինք նշմարելու համար այս աշխարու մեջ թրախտի և թժողքի նշանները, ցուցադախտակները դեսնել և ըստ այնմ ընթանալ, անոր համար անոնց նախադիպարը այս աշխարում է, թրախտի խորհրդանիշները իրավես կան, և մենք կսկանք անիկա, կսկանք, այսինքն զորորնակ Արագած քրկին մեջ կսը, խաղությամբ գերված չորհացը նախնդրելի է գրիվով գերված խորովածից, ուրեմն թրախտը այս աշխարում ինչ է, ուր որ խաղության որդիներն են հավաքված, ուր որ մարդիկ խաղությունն են փնտրում, և Հիսուս ինչ կսե երանի անոնց, որ խաղություն են շինում, անոնք պիտի գոչվին Աստուծո որդիներ, ուրեմն այս թրախտու մեջ, այս երկրի մեջ թրախտի զավակները պետք է այդ հետևին, այդ նշաններուն հետևին, խաղաղություն փնտրեն, խաղաղությունը շատ կարևոր խորհրդանիշ է, թե մեկը թրախտի զավակն է, թե թժողքի, բայց քանի որ փորձության վայր է այս աշխարը, ինչ պետք է լինի նաև գրիվի առիթները պետք է լինեն, գրիվի առիթները, ամենեն փոքրիկ բանեն գրիվ սարքելու առիթներ ունի, ինչու ինձ նայեցար այդպես, ինչու չտեսար ինձի, հոնդե խնդացիր տուն, ինձը խնդացիր, ինձ պարև չտվիր տուն, իմ ագանչի սեգավ տուն իմ մասիս ինչեր սերս, ես կեզի գհարսնեն, թերևս չգա, ոչ մեկը շիտակ չէ, բայց կարևոր չէ, ես գրիվ գպնդրա, գրիվ պնդրողը իրագանքյան մեջ ինչ գպնդրա, իր եսի պայպայումը, իմ եսիս վիրավորեցիր, ինչպես իմ եսիս կրնաս վիրավորել, սրպություն սրպոցը իմ եսիս է, ասված և այլն չէ, իմ եսիս է սրպություն սրպոցը, ոչ ոք չի գրնար վիրավորել, ոչ ոք ծուր չի գրնար նայիր, ոչ ոք խոսկ չի գրնար սել, աչկը կպորը, և աչկը պորելու առիթներ ունիս, բայց այդ եթե հետքերն հետևիս, թում պիտի հասնիս այդ առաջին տրատ կոչված թժողքին, ճիշերը պիտի չքնանաս արդեն, ճիշերը թշնամիները պիտի կան, թերևս տասը դարվան առաջվան թշնամին պիտի կա ճիշերը քեզը, խնդիրներով պիտի նեղանաս, թշնամիներով շրջապատվիս, որովհետև գրիվի զավակ եղերես, խաղությունը պիտի ընդրես, մյուս երեսը պիտի թարնաս, մինչև վերջը խաղությունը պիտի փորձես, նույնիսկ քիչ մը դուժես տուն, բայց եթե քու դուժելով խաղությունը պիտի հաստատվի, տուն այդ պիտի ընդրես, Քրիստոս այդ կսե պարզապես, մյուս երեսը թարցուր ըսելով, երբ որ ապտակ մուտես, ասածը այս է, խաղության համար քիչ մը դուժե, խնդիր չէ, քու ես հետ գդոր մը դուր, պամը չի լինր, և այն ադեն տուն գհետևիս թրախտի ծուցանիշներում, շիտակ ճամփու վրա գլաս, հավատքով չէ, ինչ կպնդրես, և այս կյանքում քեզ մատուցված
Որ թուրներից անցնում ես, այդ պիտի գտնես ի վերջո։ Ճշմարտությունը խոսիլ կամ սուտը խոսիլ, մենք այդ առիթները ունենք։ Եվ որ սուտը խոսիս, միշտ շահավոր գնդես։ Միշտ այդ վարգանին կպրգվիս, կպրձես այդ դժվար վիճակին։ Բայց սուտի որդի կթարնաս, ճամփու վերջավորության քեզի կթիմավորե սուտի թակավորը։ Եվ կկրգե քեզ, երկուր գսը, ճակատը թամփուրեմ, ինչ ավոր սու դեր խոսեցար, ես անգամ չէի գրնար, մտածեր։ Եվ թունալ գսես, որ բայց ես հավատում էի, ես աղոտներ անքիր էի կիդուն, եվ այլն, ես սպասում էի, որ Քրիստոսին պիտի հանդիպեմ, անալ պիտի գսա, որ ես եմ Քրիստոսը, քեզի համար ես եմ Քրիստոսը, որովհետև թուն սու դերով բրգվիլ ուզեցիր։ Եվ ահա ինձի կդար։ Այնպես որ ցուցադախտակները թրախտին և թժողքին խոսեն, և մենք կհետևինք բոլորը առանց իմանալու կամ իմանալու։ Դեր Հիսուս գսե, որ արթուն գացեք և աղոթեցեք, որպեսի չփորձվիք։ Ինչո՞ւ պիտի չփորձվիք, որովհետև փամը փնտրելու դե սխալ փամը չգտնեք։ Դուք ձեզը փամը գարձելով իրականության մեջ ուրիշ մի բան չլլակ դուք։ Հետևաբար ուշադիր եղեք, եթե թրախտը կփնտրեք, այս աշխարհում թրախտի հետքերը կան, և անոր ցուցադախտակները, ցուցանիշերը, սեմբոլները հոն են։ Բաժնել կամ պահել։ Որ մեկը լավ է, պահել հարգավ է։ Ինձ հետ շահեցակ, որ ձեզ երբ պիտի բաժնեմ։ Կուտամ, բայց անունս եթե փարավորեք, եթե մեծ քիրերով քրեք, եթե ծափահարեք, անալ քիչ մի կուտամ, ուզածս չափ կուտամ։ Հոս իրականության մեջ ինչ կա, անհատական փրկություն կա, չէ՞, ով գիտե, թերևս վաղը ինձի պետք կլա, քեզ այսօր ինչու համար դամ որ, քեզ հետ ինչու համար, ինձ հետ միասին շահեցար, ես աբուշ եմ, ինչ եմ, չեմ դար, չեմ բաժներ։ Այս թրախտի պես գերևի մեզը, բայց առաջին այդ թրախտն է, որ իրականության մեջ ինչ է, թժողք է, մեզի անձնական փրկություն կխոստանա։ Բաժնել ուրիշին հետ, աչդ չգիտնա ցախդ ինչ կուտա, և թուն սիրածներուդ հետ, ինչպես որ կբաժնես, ամենուն հետ կբաժնես, այս է թրախտի ճամփան։ Աշխարհի վրա ամենեն սիրո մեծ սեմբոլի ինչ է, մայրական սերնը, չէ՞, և որ մայրերը որ կա, կմեծարենք անիկա, բայց աշխարհի մեծակույն թշփախտությունը մայրական սերնը, ինչը, որովհետև մայրերը ինչ կսրեն միայն, իրենց բալիկները կսրեն, և պատրաստ են իրենց բալիկի համար աշխարհի մյուս բոլոր բալիկները մորնալ, և որ այդ են անում, մեր այս թրախտ աշխարհում մենք կգտնենք իրար պզգտող բալիկներ, այդպես սորվել են, որովհետև իրենց մայրերից։ Թրախտը ինչ է, թրախտը այն է, որ մայրը մայր գտարնա, մայրը բես կսկա, որում որ հանդպի։ Փարիս համարացի գտարնանք մենք ամենուն համար, որում որ հանդպինք, եղբայր գտեսնենք, և պատրաստ ենք բաժնելու։ Ուրեմն դալու, գործընծնելու, սփրելու և բաժնելու առաքինությունը նեղ ճամփան է, բայց թրախտի ցուցադախտակն է, մեզի թրախտի զավակ կդարձն է, վերջավորության մենք կգտնենք ամեն ինչ առատ օրեն ստեղծող Հայր Աստվածը, որ գսե, որ քեզը տվի ապրիս, բաժնի սորվեցար, խելացի պիտի գսե մեզի, հասկացար, որ պիտի գործունցնես բոլորը, գործունցնել առաջ տվիր ուրիշներուն, ապրիս,
Իսկ մյուսը որ փրները ամեն ինչը, ի վերջո պիտի թիմավորեն որդերը քերեսմանում։ Հա՞։ Կացեք հարցուսեք քերեսմանեն։ Բոլորը բախեր են բաներմը։ Հոստեդուն ցկացեն, հարստություններ ցկացեն, արդեր ցկացեն եւ գկարձեին որ անոնք միշտ իրենց հետ պիտուլար։ Բայց հողը գլլաց է։ Հետո մյուս աշխարում երբ որ կացած են, իրենց հարցված է, քեզի դրված բաներդ, ինչ պասջին հանեցիր թուն ուրիշների համար։ Ան ինչ պիտուս է, պշրանքներս։ Ան պիտուս է, որ միշտ վախեցա ես։ Ես ուզեցի փրնել, վաղվան համար փրնել, բայց վաղը ինչ է, վաղ չգա, վաղը քերեսման է, խելացի մարդը գտեսնա այդ, թրախտի մարդը գտեսնա անիկա, անոր համար մենք բոլորս թրախտի ճամփորդներ ենք, որովհետև մենք մահը տեսանք, ուրեմն մահը տեսնել, մահը իմանալ, մահը հասկանալ, նաև թրախտի ծուսադախտակն է։ Թժոքի ծուսադախտակը ինչ է։ Ես պիտի չմերնեմ որ։ Թունգը պիտի մերնես։ Թուն պիտի սատկիս պիտի երտաս։ Ես հոս պիտի մնամ։ Թուն պիտի գործումիս։ Միշտ կգարտամ քո մաղը թերթերուն մեջ։ Միշտ կլրեմ ու գլսեմ ուրիշին մաղը ես։ Երբեք ես չեմ մերնիր։ Պիտի չմերնեմ։ 90 տարեկան եմ, բայց տակավին հույս ունեմ, մարդը պետք է հույս ունենա։ Հույսով պետք է ապրի։ Միշտ երիտասարդ պետք է լինի։ Միշտ աբակայի մասին մտածե։ Ես պետք չմեռնեմ։ Եվ հետո կմեռնես։ Կմեռնես, եւ քեզ մահվան դերը կսպասե։ Թուն չէիր հավատար, ես քեզ հիմա պիտի հավատացնեմ, հիմա պիտի հասկնաս։ Ուրեմն թրախտի ճամփորդը այդ է, որ կհասկնա, որ մեծակույն թշնամիմը ունի հետևը, և ինքը իստված է անգե փրկվելու, եթե իր մեջ չփրկվիր, իր բոլոր ունեցածները զերոյի պիտի իջնա, պիտի զերո պիտի դառնա, հետևաբար ինքը կփախչի այդ մահեն թեպի կյանք, թեպի կյանքի տիրոջ։ Ես եմ կյանքը և հարությունը սողին գերտա։ Եվ այդ թրախտի խորհրդանիշն է։ Հասկանալ, որ կյանքը իր ամբողջ քեզկությամբ ստեղծված է։ Եվ շնորհք է վերան։ Եվ այդ տվողը գտնել, այդ տվողին հետ բարեկամանալ, անոր աչքին մտնել, ուրեմն այս է թրախտի ցուցադաշտակներն մեկը, որ ես մահկանացու եմ։ Ես պիտի մեռնեմ։ Ես ասված երկար կյանք տա, բայց պիտի մեռնեմ ես։ Հետո ինչ պիտի լա, սող մարդն է։ Ուրեմն ես այսօր սրբազանմը ցեր առջևը գտնվեմ մեկ զրույցի արդյունքով։ Ուրեմն երիտասարդ աշակերտ էի, ինժեները բոլսո տեխնիկ համալսարանի մեջ, ավոր ճուղեր, բայց մեկ կողմենալ այդպես եգեցվո հետևում էի, սուպկիրկի տասեր ենք անում, և հայսուրպը ասված հոգին ուսավրը շնորք Կասպարյան ծայրակույն վարդապետը, այդ տասերեն մեկուն վերջավորդյանը սավ, որ ինչ պիտի լաս սա, ուսի գիտես, ինժեներ պիտի լամ, հետո սա ինչ պիտի լաս, սա կործ պիտի գտնեմ, հետո ինչ պիտի լա, պիտի ամուսնանամ, հետո ինչ պիտի լա, զավակներ պիտի ունենամ, հետո ինչ պիտի ունես, հավանապար իմ կործս կունենամ, եթե մի քիչ խելացի լամ, այդ կմտածեմ, կծրակրեմ, հետո ինչ պիտի լա, տրամիլի շահիմ, հետո ինչ պիտի լա, ինչ պիտի լա, զավակներս պիտի մեծնեմ, հետո ինչ պիտի լա, իշտե հարուստ եթե լամ աշխարը բդդիլ գուսեմ,
բորոշ տեղեր կան որ երթալ գուսեմ անպայման մերնել առաջ տեսնել գուսեմ է հետո ինչ պիտի լա է պիտի ծերանանք է հետո ինչ պիտի լա է պիտի ծերանանք հետո ինչ պիտի լա է ծերերու հետ թավլի պիտի խաղանք ինչ պիտի լա է հետո ինչ պիտի լա է պիտի ծերանանք է հետո ինչ պիտի լա է պիտի ծերանանք Elsaf hedu inç bir dilda, ebedi mernink. Elsaf hedu inç bir dilda, elsi havadum em Kristosin, haviden agangyanka. Ha, elsaf desar, iverçe Kristosu serkin bir dimnas. Ay olsi, Kristosin serkin bir dimna. E çesuzlu misal, for hima Kristosu serkin bunas. For aşkan ıspases, kam ıspasını siren. Himak bu ne? Yesus'u vur. Ayo gılla. İnçüçe. Şira kısır. Aysinken inçirav ait var tabi edeyimci. Mahı suç tıbav. Nunis yes havadasyalem havat kıs kıs şavrunagem pays mahı hıstak suç tıbav inci vur. Ays martı ormu bidi merni. Yef hedo Kristos'in serkerun bidi mına. Vur oda anorga havada. Pays uremın Ait yerpemin ait havatkı kapusi kırna Allah. Aysin mek mezi mek ankam gisen gora ayo mes bidim merdim hedo Kristosine imhuysuz. Pats yerpek ait bes gareriye çabrink mek. Uremin ait mahvan ki da tutuyuna tırahtı campane. Vurada vah gasta anika. Ait astuzo vah gasta yep abrelu Hacılık gartın sine martum meçe. Çe? Gankıt mek or yergin sine lu nünisk inçer gudas çe? Gankı vor ayskan keyetsik pane yev or mu bidi gorsun sines. Yev hedo çes uzer aniga şavunakvi. Avelil yevız şavunakvi. Çok gank unenas. Kani vor gahavada sasvaz dalis aniga uremin himak vune ku gankıt uğe yev ku trahti Ճամփուտ վրա միշտ այդ մեծ դարերով քրված պիտի մեռնիս խոսքը ըլլա ես բոլիսամ հոնդե մեծ իստամական քերեզմամ կա եւ շատ փանուկ է այս օպերայի փոցը մտածեցեք անոր 4 անգամը երթևեք գա ժողովուրդ գերտա քերեզմանա թուր ռին վրա քրածեն Polor abrovnere bidi caşagen mahı. Yap or kretsin aniga hayrena gitsinere kankatner uğretsin. Kaka bedaran. Ünçü kretsi kasiga. Ammen ankam organsin kondagen mer dramatutunu giyina. Ayo kidenk vor onda kerezmanga pays. Ünçü amar gükrek onda. Polor abrovnere ormu mahı bidi caşagen. Kardeş de otoyol bir yerde sedo. Her hafta kaka bedaranı mı kiç kuronamme de çıversusin ait kırıtıyını. Minçev ay sor gımına ait kırıtıyını. Payt inçu gıvahnan yev inçu amar çen uzer vor mahı ılla. Vor oda renk traht kuzen. Traht kuzen payt irenz mıda ziragantıya meç araçın traht ne. Vor sude, vor bidi çimerniz, vor bidi abris. Uremin sireliner, tırahtı yev tıcok ki yepem gisen çe, çıga tırahtı tıcok, tırahtı tıcok ki hose. Drama panagan sıkal mı ga? Yete hos tırahtı yev tıcok ki ga, uremin müskoğumnal tırahtı yev tıcok ki ga. Hoste pokreri gan, vor besi menk ընդրենք ջամփաները գզադորուշվին այս աշխարում եւ վերջավորության մենք պիտի գտնենք անոր համար երբեմն մարդիկ միշտ կսեմ որ աստված ինչպես աստված է որ իր սիրածները թիժող կենեդուն հոնդե այրվում են եւ այլն չէ աստված չեն էդում ամեն մարդ իր ոտքով քնում է իր ընդրանքով գերտա ինքը թիժող կնդրե
Tracht Garzelov, Pites Honde Skushatsunergan, Pites Inke Chilliser. Yap ein Martuvor Trachtekunum, Inke Hedevume Shidag, Sadachtaknerun, Yev Gekutne Iverchu, Ait Terre. Ուրեմն, սիրելիներ, պետք է մենք դեսնենք այս աշխարհում այն բոլոր խորհրդանիշերը, սիմվոլները տրախտում, տրախտի վերաբերյալ և պետք է հետևինք անոնց, արդարությունը, խաղաղությունը, սերը, կարգաբախությունը, բաժնիլը, այս բոլորը տրախտի ճամփաներն են եւ պետք է մենք հետևենք հիմա վերադառնանք այն առաջին հարցումին ինչու համար թուն թշկոհ ես եւ միշտ թշկոհ պիտի լաս քիչմը ես հալ այդպես եմ որովհետեւ այս աշխարհում չէ մեր հասնելիք տեղը դակավին հասած չենք Եգեիցում մեջալ հասած չենք։ Պարզապես կայան մնահուն, մի քիչ շունչ առնելու, որպես մենք հավատքով մեր ճամփան ընդանալու համար։ Հետևաբար, երբ որ թշկողություն սկաս, երբ որ քորձերքու ուզածիպես չընդանա, երբ որ դրամատությունդ ինա, երբ որ հույսերդ հատնելու վրա ըլլա, Եվ որ հայելին նայես թուն քեզի չհավնիս, այդ բոլորի ադեն չշե որ քու բոլոր եղբայրներդ և քույրերդ այդպես են, առանցին չես։ Մենք բոլորս այսպես ենք։ Երանի որ այդպես ես, որովհետև եթե որ քո ես թուն քեզ մե, գսես որ ես արդեն հասել եմ, ուշադիր եղիր սխալդեղ կգնաս։ Այդ ասել է որ թուն քու տրախտդ կդար։ Բայց ինչպես կնաս գտնել այս աշխարհում մեջ։ Անոր գսա որ ես տրախտս կդա այս աշխարհի մեջ գսխալի։ Անոր չի շարժիր այլևս, այլևս աբահով է գսխալի։ Սխալ դեղը անիկա, գխապվի։ Երբեմն սատանան մեր վրա են գարնել մեր բոլոր փորձությունները։ Մեզ ուրախության, հաջողության, ասպարես գփանա։ Որպես մենք մտնենք հոն եւ դուրս ելնել չուզենք հոն ասենք որ հասա հոն եւ այս աստուծո օրհնությունն է ինձ որ խոս մնամ ես եւ հոն կմնանք մենք եւ կմորնանք ճամփորդությունը եւ այդ զուղակը անոր համար թուն որպես հավատացյալ թշկողություններդ սիրել պիտի սովես ինչպես հրեաները Անաբադում քայլում էին եւ իրենց ոդկերը կարծրացած էր, ցավում էր եւ իրենք ստիպված էին սիրել այդ ոդկերը, այդ ցավերը, թունալ ստիպված է սիրելու քու խնդիրներդ։ Հավատքի ճամփու մեջ քու գրած դժվարություններդ, պիտի հաշտվես անոնց հետ։ Պիտի հասկնաս, որ նորմալը այդ է։ Նորմալը այսպես ընդանալն է միշտ անհանգստություն չէ բայց միշտ հանգիստալ չէ միշտ ցավ չէ բայց միշտ հաճույքալ չէ երբեմն ու երբեմն եւ որ մենք բոլսում երկրաշարժ ունեցանք ամեն մարդ վախենում էր որ ավելի մեծ երկրաշարժ բիդուլա վախենում էր այսինքն մարդիկ քշերները գտրում էին, որպես կարծես թե երկրաշարժ լինում է, այդպես գղզում եգեիցու ունինք ամարանոց, հայերը ամարը հունգանցն են ալավերի, առավոտուն այդպես մենք ճամերկություն ունինք արգավ, թե կուկան այդ հավատացյալները ալավելի դիգիններ արգավ, որմը աղոտկեն հետո հավատացյալ գիմը, մոդեցավ, քրել գարթալ չէր գիտեր, քյուղացի էր, սա որ հայ սուրբ սավ երասուն դեսա հրեշտակմը, դունս կգտնվեր և ինձի գտորմը ցույց տվավ
Ջերմակ եւ սև քարագուսիներով շախմատի տախտա գիվես։ Եվ ինձ սա որ եթե մեկը բախնալ չուզեր երկրաշարժից, պետք է այս գդավից պետք է ունենա։ Եվ հիմա ես գերթամ քաղաք, որպես այդ գդավից գտնեմ, արնեմ դունս տնեմ։ Ես սև որ քույրսը թերևս ուրիշ մի բան պատմել կուզե քեզ։ Ուրիշ մի բան պատմել կուզե։ Ինչ պատմել կուզե, սինայե կյանքն է, որ քեզ ցույց տվեր է հրեշտակը։ Կյանքը այդպես է, սև և ջերմակ քարագուսիներից փաղկացած է։ Երբեք միայն սևին մեջ չես գրնար կենավ, հետո կընտանաս ջերմակին կանցնես։ Բայց ջերմակի մեջ ալմիշ չես գրնար մնալ, հետո պիտի ընտանաս սևին պիտի անցնես։ Եվ այսպես պիտի երթա։ Իրականության մեջ քեզի ցույց տված են կեսորը և գիշերը, կեսորը և գիշերը, միշտ գիշեր չէ, հետո արևը գծակի, բայց միշտ կեսոր չէ, գիշերը գսկսի։ Ուրեմն հավանաբար հրեշտակը քեզի գսե, որ քու կարծած ապահովությունդ երբեք չգա, թուն պիտի հաշտվիս մահվան հետ։ Մահվան հետ պիտի հաշտվիս, որովհետև կյանքը եթե գա, անգարելի է, որ մահը չլա։ Մահը որ գա, անգարելի է, որ կյանքը չլա։ Ուրեմն պետք է թուն քու մեջդ, պետք է հասունացնես այն հասկացողությունը, որ մեր կյանքու մեջ ամեն ինչի դեղ գա, ծախողանքի և հաջողանքի, խնդալու և լալու, ողջակուրվելու և մնակպարով ուսելու, տնգելու և հնցելու, ծնվելու և մերնելու։ Իմաստությունը մեզի այս կսորվեցն է։ Ուրեմն այս սորվինա ըսկսյալ պետք է մեր հավատքի կյանքին դարբեր նայի սորվինք մենք և այնքան ձանր չդանինք մենք մեր ծախողանքները, խնդիրները, որովհետև վերջո պիտի վերջանան բոլորը։ Աղկատ Ղազարոսի չարչարանքներով մեզ ո՞ր մեկը գրնա գրել, բայց լմնցավ չէ, և ի վերջո Աստված անոր հանքիստ տվավ, իր հավատքին վարձադրություն ունեցավ, որովհետև թրախտի զավակեր ինքը։ Ուրեմն եկեք քիչ մի համբերություն ունենանք մենք, որովհետև համբերությունն ալ թրախտի ցուցադահտակ է, և մենք պիտի հասնինք ի վերջո հայտության քրքում մեր կարդացած այդ թրախտին, այդ արքայության։ Դեր օրհնի ձեր բոլորին։